Նախ մարդկային համակարգակում հարաբերությունների ոչ մի բարդույթ չունեմ որևէ մեկի հետ սուրճ խմելու։ Սա մեկ։ Երկրորդը, մենք երբ որ համեմատել ենք իրենց նախորդ իշխանության հետ, այդ իշխանությանը ամենավատ ձևակերպումներ իրանք են տալիս, բայց այդ նույն իշխանության տեքստերով, նույն Դավիթ Հարությունյանի տեքստերով երեք նախագծեր էին այստեղ մերժվում։ Դա է մեզ հիշեցրել։ Մենք չենք կարող կարոտել մարդկանց, որովհետև կարող եմ կարոտել, եթե մեկը լինի իմ հարազատ ընկերը, այնպես մարդկանց կարող եմ կարոտել։ Ինչ վերաբերում է Ռուբեն Ռուբենյանի հայտարարությանը, որ եթե կարոտել եք, գնացեք սուրճ խմեք բան, ուրեմն Ռուբեն Ռուբենյանին ուզում եմ հիշեցնել, որ ինքը խնդրել էր Արմեն Աշոտյանին հանդիպում և հանդիպել էր Թուֆենկյան հյուրանոցում, սուրճ էր հետը խմել Աշոտյանի, և Աշոտյանին խնդրել էր, որ աջակցի և դեմ չլինի, որ հանրապետականները դեմ չլինեն, որ իրենք EPP-ի անդամ դառնան։ Դա վերջերս է եղել։ Այսինքն այդ սուրճ խմողը ինքն է։ Լատենտ սուրճ խմողը, էլի, սուրճ խմողը ինձ մեղադրում է սուրճ խմելու մեջ։ Ես քնքի չես կարող բոլորի հետ սուրճ խմել։ Իր հետ սուրճ չեմ խմում, դրանից է նեղված, որովհետև անհետար քիր այր այդ զրույցը։ Ասենք Ռուբինյանի հետ ինչ խոսած, ինչից խոսած Ռուբինյանի հետ։ Դի մարդ ինչ որ, ասենք ինչ որ, ինչ քննարկեմ Ռուբինյանի հետ, որովհետև սուրճ խմեմ։ Իսկ այդ սուրճ խմողը ինքն է խնդրել, որ ԵԱԿ-ում հանրապետականներին ինձ կապերով աջակցեն, որ այն բանաձևը տապալվի եւ այլն եւ այլն։ Լավ է արելի դեպի ձեզ ասեմ։ Բայց երբ որ ինքը ուզմա դա սարքի քաղաքական զենք կիրառի վրա, պետք է հիշի, որ ամենաթարմ վերջերը սուրճ խմած ինքն է։ Եթե սուրճ եմ խմել, ես սուրճ եմ խմել այս շենքում, ում հետ աշխատել եմ, կարող ասա, եթե սուրճ խմած եմ, չեմ հիշում հետը։ Բոլորը եթե սուրճ եմ խմել։ Բոլորը եթե գործունեություն եմ գնացել։ Աշխատանք, այդ թվում Նիկոլ Փաշինյանը, իրազ լիդեր Նիկոլ Փաշինյանը։ Նենց որ այդ սուրճով, այդ որ բերեն սուրճը մտցնում են մեր աչքը, սուրճը խմողները դուք եք գնացեք խմեք ձեր սիրելի իշխանությունների հետ։